Բարոն, ամեն մի արցունի մեկ պատասխան, քանի որ այս օրերին եւ այս մի քանի ամիսը հանդարտություն էին տվել ԱՄՆ-ում ընտրություններ, բայց ընտրությունները դա ոչինչ չի նշանակելու, ապա Հայաստանում գլխների տակ փափուկ բարձրեցին եւ հայերը ընդհանրապես չհասկանալով, որ սա վերջի վերջն է. Հայաստան ասածը այլևս չկա. Հայաստան ասածը չկար արդեն 97-ական թվականներին, երբ որ Լևոնը ամեն ինչ ավիրել էր, եւ դրանից հետո ոչ ոք ոչինչ չէր ցանկանում անել եւ չէր անում, ամենուր փորձում էր սատկող եզից իր փայը տանել, իսկ ովքեր որ մի քիչ նամուս ունեին, թողեցին հեռացան երկրից, մնացածները մնացին միասին լապելու եւ ոչնչացնելու վերջին հայկական հողակտորը։ Այժմ մի քանի բացահայտում եւ այն հարցերին, թե ինչ է սպասում, ինչ է լինելու եւ ինչ են ձեզ խախտում կամ չեն էլ հասկանում, ամեն մեկը իրեն պատվիրած երգն է երգում, եւ եթե դիտարկում ենք, ապա մատերի վրա կարելի է մի երկու երեք հոգու հաշվել, որոնք անկախ մարդիկ են եւ որոնք խոսում են անկախ։ Դրա համար ասենք առաջին հարցին բարոն։ Սկզբում ես էստեղ գրել եմ բարոն, որպեսզի բառը ճիշտ լինի, բայց էստեղ իրականը դա այս հարցը, որի մասին բարձրացվել է, դա բարոնն է։ Եվ այդ օպերացիան, երբ որ հանձնում էին հայկական հողերի մի մասը Բագրատյոնի իբր լինելով այդ մասում և վերադարձավ Երևան, Երևանում տապալելու Նիկոլին, այդ օպերացիան հենց այս երեքը, այսքանը միասին, անունը դրել էին բարոն։ Բագոն կկատարի, Ռոբերտը կփրկվի, Նիկոլն էլ ալևի առաջ մաքուր կգտնվի։ Եվ այստեղ այս խաշամուժը, որը խաղում էր, ինչ տեղի ունեցավ։ Ալևը Նիկոլից ոչ թե պահանջեց, Ալևը Նիկոլին տվեց հնարավորություն, որպեսզի Նիկոլի վերցրած միլիարդները Արցախի դիմաց և այլ փաստեր չասի, եւս տա Հայաստանի Իջևանի մարզից որոշ հատվածներ, որ իբր դրանք Ադրբեջանի մասին։ Եվ Նիկոլի հետ այդ ամենի գումարը 140 միլիոն ԱՄՆ դոլարով Նիկոլը այդքանը վաճառեց, բայց մարդիկ ոտքի կանգնեցին և հայերը չէին ցանկանում այդ հողերը տալ, և դա միակ ճանապարհն էր Վրաստան դուրս գալու։ Եվ Ալևը լավ հասկանում է, որ հայերին դրանով բլոկադա է անում, մնում է միայն Մեղրու մի փոքր հատվածը և միայն Լոռվա մարզով դուրս գալու դեպի Վրաստան և մի փոքր մաս նաև Շիրակի մարզով, այլևս Հայաստանը բլոկադայի մեջ, և այդ բլոկադայի համար Ալևը 140 միլիոն տվեց դրան։ Եվ Նիկոլա Ռոբերտին ասեց, կամ կնստեցնեմ, կամ պետք է էնպես անես, որ ժողովուրդը չհասկանա, ինչպես եմ դա ծախում։ Եվ Ռոբերտի վրայի գործը, որը մոտորերս փակվեց, դա այն նշանն էր, որ Բագրատյոնին Ռոբերտը տվեց իր սեթրակի հետ միասին 12,000 դոլար, ընդամենը նրանք ծախսել են 23-24,000 դոլար, այս մի քանի խաժամուժին նույնպես վճարելու և այդ ամենը կազմակերպելու և այդտեղ փողով վճարվածներ հավաքելու, որպեսզի ժողովուրդն էլ հավաքվեր, Բագրատյոնը ստացել է 12,000 դոլար և իր եկեղեցականի և հայի պատիվը, ամեն ինչը Բագրատյոնը 12,000 դոլարով վաճառեց։ Եվ եթե ես ասում եմ, որ Հայաստանում թե եկեղեցական, թե ընդհանրապես ովքեր ինչ-որ ցածր մակարդակից մի քիչ վերև ապրում են, ապա բոլորը կախված են մեկը մյուսից և բոլորը այդ մեխանիզմի
անդամներն են եւ բոլորը այդ մեխանիզմից ստանում են իրենց փայ գումարները։ Եվ այստեղ սա պատահական չէր եւ միանգամից ամբողջ ազգը ոտքի կանգնեց, հետագայում հասկացան, որ Բագրատյոնը դա փուչիկ է։ Ոչ միայն փոչիկ է, այլ նաև սրբապեղծ է։ Եվ Բագրատյանին այդ գումարը նա չի վերցրել Ռոբերտից, և Ռոբերտը նրան չէր տա այդ գումարը անձամբ, տրվել է Սեթրագի միջոցով, այդ գումարը տվել է Բագրատյանին։ Միևնույն ժամանակ Բագրատյանին տրվել է 6000 ԱՄՆ դոլար սրա համար և 4000 ԱՄՆ դոլար այս լակոտի համար, և սրանք իբր ԿԳԲ-ն հարձակվեց, սա հարձակվեց, նա հարձակվեց, այս ամենը Նիկոլի հետ համաձայնեցված էր այնպես, այսքան բոլորը համաձայնվեցած էին Նիկոլի հետ այնպես, որ նախ ժողովրդի վիզը կոտրեն նորից այդ հավաքների բանի ժամանակ, և տեսնեն, էլի կան մարդիկ, ովքեր դեմ են Հայաստանի ոչնչացմանը, և երկրորդը, որպեսի դա նաև չերևար, որ իբր Նիկոլը և Ռոբերտ Ումուդովը այդ բոլորը մի ամբողջ կամպանիա է Բագրատյոնի հետ միասին։ Ահա այս ամենը, որը փաստերով, եթե կցանկանաք, նաև կմիացվի, քանի որ ինձ միշտ ասում են, իսկ փաստերը, ձայնագրությունները կամ փաստաթուղթ ինչի չեք ներկայացնում, կան մարդիկ, որոնք իրոք հայեր են և նրանց չվնասելու համար, քանի որ նրանք դեռ պետք են մինչև Հայաստանի լիակատար ոչնչացումը, որպեսզի այս պորնիկները ուրել փախչեն, գլխատվեն մեր կողմից, դրա համար այդ ամենը չի հայտնում։ Բայց հենց առաջին օրը ես ասացի, որ Բագրատ այս սրբապիղծը, սա շեղում է մարդկանց, որպեսզի նրանք գան Երևան և ազատ Նիկոլը կարողանա հայկական այդ հողերը հանձնել Ալիևին, քանի որ դրա դիմաց Նիկոլը գումարները վերցրել, և Նիկոլը, ոչ Նիկոլը հայրենիք ունի, ոչ սրանք հայրենիք ունեն, սրանց համար հայկական հողը և ամեն ինչ դա միայն առևտուր է, և որ և սրան ժամանակ, և Լևոնի, և մյուսների ժամանակ, և որ ասում է, որ այս ամենը միայն առևտուր է, այս լրբերը ոչնչացնում են Հայաստանը, բոլորը հանգիստ էին, քանի որ մարդիկ, և որ ասում ես Ռակով հիվանդ ես, դեռ առաջին ստադիան է, կարող ես բուժվել դրանից, և սպասում են 4 ստադիան, կլնի, կլնի, չիլնի, ուրեմը փրկվեցին, բայց հայը պետք է միշտ էլ հասկանա, որ Հայաստանը առաջինը կարող են քանդել միայն ներսից, և սրանք այդպես լկտիաբար այդ ամենը կատարեցին։ Կարող եք Բագրատյոնին շնորհավորել 12,000 դոլարով հայրենիք վաճառելու, և իբր գնում էր սրանց հետ հանդիպելու մի պահ էլ, և որ իսկական հայերը սրան զգում էին, ինքն էլ իբր հեռախոս չուներ, որ սրանցից հրահանգները ստանար, այս լակոտներ ստանում, այս լակոտին էլ իբր ԿԳԲ-ն տարավ, լրիվ ինֆորմացիան սրանք այս բոլորը, իսկ սա էլ Նիկոլից միանգամից ստանում էր, և նաև Ռոբերտից միանգամից ստանում էին ամբողջ ինֆորմացիան, թե ինչպես դա կառավարեն։ Իսկ մանրամասները այստեղ չեմ ներկայացնում, մանրամասները բոլորիդ էլ հասկանալի է, որ ինչ կապերով, որպեսի հայերը չհասկանան, բայց կա նաև հեռախոսային ձայնագրություններ, կա նաև նկարներ և ֆիլմեր, ինչպես է սա գումարը ստացած դուրս գալիս այդտեղից, մի պահ էլ գումարը ստուգում և սրանց գումարները տալու պահնել է, այդ ամենը բոլորը ամենի ձայնագրված է և բոլորը կա, և այս տականքները, և սրա ձայնը ընդհանրապես հենց սկզբից ինձ դուր չեկավ, կամ սրա աշկերի այդ առնակալած շփոթությունը, հասկացա, որ այս ամենը բոլորը խաղ է, այստեղ
Նիկոլը մի անգամից նրանց կարող էր այնտեղ ջարդել, փշրել, բերում էր Երևան, մի բան էլ Երևանում հավաքվեցին այդքան հայերը նորից հավատացին, որ այս կեղտերը կարող են որևէ բան անել։ Եվ այդ թեմայով ասեմ, եթե Հայաստանում ինչ-որ բան գլխի շուրգը և փոխվի դեպի լավի, հնարավոր է միայն, որ մի քանի հարուստ հայեր մատակարարեն գումարներ իրական ակտիվ հայերի, որոնք կարողանան ոչնչացնել սրանց, սրանց և սրանց ձագերին։ Երբ որ սրանց գլուխները 4-5 հոգի, 10-12 հոգի ոչնչացվի, մնացածը բոլորը գլխի կոր հանձնվելու են։ Եվ էստեղ անցնենք առաջ այս նույն թեմայի մեջ, երկու հարցի մասին ենք խոսելու։ Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն այլևս չի լինելու, սա Հայաստանի Հանրապետության վերջն է։ Երբ որ սրանց մասին, ամենքի մասին կոնկրետ բոլոր ֆիլմերում ասում էի, թե սրանք ովքեր էին, մի պահ երևի ձեր մեջ և քմծիծաղ էիք տալիս և չէիք հասկանում ես ամենը։ Դա նշանակություն չունի, թե ձեր ցանկապատի կամ ձեր արդեն տան դուռն են թակում, հայրենիքը դա նույն է մեծ տունը, երբ որ մեծ տունը ներսից արդեն գող է մտած, սրիկա է մտած, որը պետք է վառի, որը պետք է գողանա, որը պետք է ոչնչացնի, այդքանը չհասկացա։ Եվ այսօր Հայաստանի լրատվամիջոցներ, կոչվածները բոլորը սնվում են սրանց, Ամերիկայի Միացյալ Նահանգների, մի 10% Ռուսաստանի, Թուրքիայի, Իզրայելի գումարներով, որը ստանում է Նիկոլը և Լևոնը և բաշվում է սրանց մեջ, և սրանք ես բոլորը, ես ծաղրածուներ, կոչվածները, բոլորը կատարում են դրսի հրահանգներ, նույնն է ոստիկանություն, ԱԱՑԹ-ում փորձում եք վերցրեք, Հայաստան կոչվածի, Հայաստանում գտնվածների այդ մեկ արդեն ճշված տվյալներ եմ ասում, ըստ հացի գնման և մի քանի ապրանքների, որը ես վերջի ամսում տղաներից մեկը Հայաստանում լինելով հաշվեց, Հայաստանում կա 1.6, 1.62, 1.620 միլիոն մարդ, ոչ ավելի, 1.6-ի կարգի մարդ է մնացել Հայաստանում այսօր։ Եվ այդ մնացածների 75%-ը դա Ռուսաստանում աշխատողների ընտանիքներն են և քիչ-միջ իրենցով գործ ունեցող մարդիկ։ Միևնույն ժամանակ արտասահմանից գումար ստացողները, իսկ մնացածները, դրանք բոլորը սրանց հետ տարբեր թելերով կախված են։ Եթե ինչ-որ մեկը էս կարգի լրատվամիջոց է, էս մեկը էս ինչ հերոս է, մեկը այն ինչ է, և սրանց նման բոլոր տականքները, այստեղ բոլորին չեմ ներկայացնում, բոլորն էլ նույն տականքներն են, բացի նորից եմ կրկնում, մի երկու մարդ, որոնք Հայաստանից գումար չեն ստանում և դրսում աշխատողներ միայն Հայաստանի համար մտածում են, մատերի վրա կարող է հաշվել, և մի երկու երեքը, որոնք դրսից գումար չեն ստանում և իրենք հայանպաստ խոսում են Հայաստանի դարդերով, իսկ մնացածները Ամերիկայի Միացյալ Նահանգներում լինի, Ռուսաստանում, Եվրոպայում, թե այլտեղ, բոլոր այդ բլոգերներ, կոչվածները, այդ բոլոր հաղորդումներ, կազմակերպողները, դրանք սնվում են նույնպես այս տականքների գումարներով և Հայաստանը ոչնչացման տանող մեխանիզմ է սա։ Իրականում ինչ տեղի ունեցավ։ Իրականում ռուսները, որոնք միշտ Բոսոր Դարդանել նեղուցների համար այստեղ Բոսոր Դարդանելը, դա Սև ծովից միջերկրական ծով Թուրքիայով անցնող այդ երկու, որոնք անգլիական
անգլիական են իրենք իրենցից ներկայացնում, անգլիան վարձով տվել է Թուրքիային պայմանով, թե ինչպիսի նավեր թողնի, ինչպիսի չթողնի այդ երկու նեղուցներով, երկու նեղուցներն էլ անգլիային, անգլիան որտեղ Թուրքիայով անցնողը, եթե նույնիսկ համարեն, որ Թուրքիան է, սա պատկանում է Անգլիային. Եվ այս նեղուցները, երբ որ Ռուսաստանի դիմաց ամբողջ Եվրոպան փակեցին, Ռուսաստանի համար հաց ու ջրի նման միակ ճանապարհն էր. Եթե ռուսները խելացի լինեին կոմունիստների ժամանակ, նրանց համար լավագույն ճանապարհը և միջին Ասիայով և Հայաստան Վրաստանով Իրանով դուրս գալն էր այստեղ. Այստեղից այստեղ վերադառնալը նրանց համար ավելի էժան կնստեր, և թուրքերը այստեղ երկրորդական դեր կունենային, մեր համար չեմ ասում։ Քան ռուսները այսօր իրենք ոչնչանում են, Հայաստանի ոչնչանալը, դա Ռուսաստանի մասնատում թուլանում ոչնչացում է։ Եթե Ռուսաստանին նույնիսկ ամենաղքատ ձևով էլ թողնեն, դա Ռուսաստանի ոչնչացումն է, Հայաստանի ոչնչացումը Ռուսաստանի ոչնչացումն է։ Եվ դրան է գնում անգլոսաքսերը, հենց դրան են գնում։ Եվ այստեղ սրանք այս ամենը տանում են դրան։ Լևոնը ինքը ոչ թե միամտաբար, Լևոնը ինքը դա կատարեց նրա համար հայերից իր թուրք հոր վրեժը լուծելու, հայերին ոչնչացնելու և իր հրեա կնոջ, ջհուդ կնոջ հավատարիմ լինելու համար, և ինքը ընդհանրապես հայերի հետ, հայրենասիրության հետ ոչ մի կապ չունի, թեպետ արմատների կեսը հայկական է։ Իսկ այս երկու տականքը, դրանք ընկան սրա թակարդը, և այդպես շարունակվեց, և այսօր սրանց համար, և այս տականքի համար, սրա համար միայն փողն է, նշանակություն ունի փողը, սրա համար ոչինչ նշանակություն չունի։ Եթե սրան ասեմ, որ դու ապահով ես, ապա ամբողջ աշխարհին կդնի կմորթի, եթե աշխարհի տերն էլ լինի։ Սա ամենասրիկա տականքն է, բոլորից սրանից հետո։ Եվ այսօր սրանց համար Հայաստանի ոչնչանալը ավելի ձեռնտու է, քան իրենց ոչնչանալը, դե ցանկացած մարդ էլ կհասկանա, ավելի լավ է, կան մարդիկ, որոնք ասում են հանուն ընտանիքի, հանուն բարեկամների, ինքը իրեն խփում է, որ մյուսները լավ ապրեն։ Բայց սրանք այն կարգի տականքներն են, 6-րդ աստիճանի կեղտերը, ամենաներքին աստիճանից մի աստիճան բարձր, բացի այն հոգեկան հիվանդներից մի աստիճան բարձր այս տականքներն են, որոնց համար հայրենիք, մայրենիք կամ ինչ-որ այդ երկրում, թեկուզ իրենք հայկական ծագում էլ չունեն, ստացած իրենց օգուտները մի կողմ դնելով, նրանց համար ավելի ցանկալի է հենց իրենք կենդանի մնան, թեկուզ իրենց ընտանիքներն էլ կոտորվի Հայաստանի հետ, և այս ամենը ջրվի գնա, ոչ ոք ոչինչ չիմանա։ Եվ այսօր Հայաստանում գտնվածների միայն 72-ից 76%-ն է, որը ինքը իրեն համար մի կողմ քաշված աշխատում է, սրանց հետ ոչ մի կապ չունի, իսկ մնացածը սրանց հետ կապված են բոլոր թելերով և վերևից ներքև, նույն տականքներն է, սրանք ինչ երգում են, ապա ցանկացած հաղորդում ինչ էլ դիտեք, սրանցից որևէ մեկի մարդն է, որը խոսելու է։ Եվ նորից չկրկնեմ, Հայաստանի փրկությունը կլինի մեկ կամ մի քանի միլիոնատերեր, եթե միավորվեն, և նրանք սրան գահակեցան։ Եթե դա չանեն, սրանք չգնդակահարեն ընտանիքներով հանդերձ, ապա Հայաստանը ընդհանրապես շանս էլ չի ունենա հետագայում լինելու, և այսօր թեպետ ոչնչացնում են դեռ մեկ ամիս, երկու ամսվա ժամանակ կա։ Բագրատյան շարժման մասին խոսեցինք, Բագրատի սրբարարը պիղս լինելու մասին, Հայաստանը և Հայաստանում ովքեր են գտնվում, այժմ ԱՄՆ-ի ընտրությունների մասին տրված հարցը։ Այս աշխարհի տեր կոչվածը ունի երկու ձեռք, մի ձեռքում պահել է այս կնոջը, մի ձեռքում այս տղամարդը, ինչ տարբերություն, դուք ընտրեք սրան, թե սրան, երկուսն էլ իր շներն են։
Ամերիկայի միացյալ նահանգները այդպիսի պետություն չկա, դա կվալդե սրան ձեռքին։ Եվ ամբողջ աշխարհն է սրանց ենթարկում 3000 տարուց ավել։ Եվ թե սրան կդնեն, թե սրան, երկուսն էլ տականք են։ Եվ այստեղ այն հարցը, թե ինչ տեղի կունենա, ասեմ, սրանցից որն էլ նստեց, մի քանի ամիս հետո ուկրաինական պատերազմը կանգնացնելու է։ Ինչ է կանգնացնելու, որովհետև արդեն Լավրովի հետ որոշվել է, որ ուկրաինական պատերազմը, ով որտեղ այդպես կկանգնացնեն, կմնակ այդպես, քանի որ Ուկրաինան ոչինչ ասել է, Ռուսաստանի մի մասն էլ Ռուսաստանի բնակչության, որոնք կարող էին աշխատել եւ այլն, բացի դա, Ռուսաստանի էկոնոմիկան, Ուկրաինայի էկոնոմիկան արդեն զրոացրել են, իրենց արդեն հետանապատները պետք է, որպեսզի նորից շարունակեն կամ գումար ներդնեն այստեղ։ Դրա դիմաց Լավրովը Բլինկենի հետ հանդիպման ժամանակ, դրա դիմաց ռուսները տալիս են Հայաստան։ Եվ ըստ Ռուսաստանի 바թումի մարզը Ախալքյալա, Կախալցխա եւ Վրաստանից Մարնեուլի մարզը, բայց ինձ թվում է ռուսները լրիվ էլ Հայաստանի հետ կտան դա թուրք-ադրբեջանցիներին, քանի որ այստեղ ամերիկացի կանգնացնեն սա։ Եվ սա էր այն թակարդը, որով ռուսներին գցեցին նորից նույն թակարդի մեջ, թեպետ մենք վերանում ենք, այսպես թե այնպես մենք վերացած էինք, եթե Հայաստանում ընտանիքները էլ չկար, մի մասը դրսում պետք է աշխատեր, բերեր ընտանիքը, պահեր, մեծ մասը Ռուսաստանում կամ արտասահմանում, մեր ընտանիքներ, ազգեր, ազգություններ բաժանվեցին եւ այլն, ապա եւ Հայաստանը ամենաաղքատ վիճակում է աշխարհի դրությամբ, ապա այն սուտ խոսքերը, թե Հայաստանը ոտքի կկանգնի, ես կլինի, այն կլինի, այդ բոլորը ստախոսություններ են։ Ծակ գրպանը միանգամից չի լսում, կամ պետք է գողություն անես, որի հնարավորությունը չունեն, կամ այլ միջոց չունես, որպեսի, կամ հանածոներ չունես, որպեսի դրանով, թեպետ հանածոները գլխիդ կտային, նետել կտանեն, ինչպես ամբողջ աշխարհում են։ Եվ այստեղ սա ամերիկյանիս խաղը հայերին, որ ես պետք է տակ մեզ, մեզ հարկավոր է։ Ինչն է այստեղ պատճառը, նորից չկրկնեմ, արդեն մի քանի ֆիլմ իրար վրա ասում եմ, պատճառը նա է, որ իբր Թուրքիա, Ադրբեջան եւ այստեղ Միջին Ասիան եւ Մոնղոլիան ստեղծում են իրենց Թուրանը, որին էլ իբր այդ Էշը, Ռուսաստանի Էշն է ցանկանում միանալ, այսպես բոլորը միանում են իրար, դառնում է մի մեծ Թուրան, մենք ու վրացիք էլ ոտքերի տակ ենք ընկնում, ոտքի տակ ենք ընկնում, իբր սա Թուրան է, բայց հիմնականում հարձակումն է այս երկրների վրա, որոնք ունեն ատոմային զենք, եւ դրանով ամբողջ աշխարհին դարձնում են արդեն կատարյալ ստրուկներ։ Սա է ամբողջը, եւ այստեղ որ հույս դնել սրանցից որևէ մեկի վրա, սրանք իրենք որոշող էլ չեն, որպեսի սրանց վրա հայերը, թե արտասահմանի, թե տեղացի հայերը ինչ-որ հույս դնեն։ Կրկնություն չլինի ասելս, հույսը պետք էր դնել հայ գիտնականների, ինժեներատեխնիկական աշխատողների վրա, որոնք կստեղծեին համարժեք ամերիկա-ռուսական կամ դրանից բարձր զենք, այլևս ոչ մի բանի վրա հույս դնել չկա։ Եվ այս աղջկա գլխով բարակ վզով պետությունը, որը մեզ տվել էին, դա ծիծաղել էր, դա ծիծաղել էր, սա Անգլիան է գցել, այդ կեղտերն են գցել այս ամենը։ Եվ այսօր էլ վիզը կտրում են և ոչնչացնում ընդհանրապես։ Եվ դա չկատարեցին դրսից, որպեսի հետագայում հայերը թե թուրքերի, թե ազերիների, թե որևէ մեկի, թե ռուսների վրա չունենան ատամ, ինչ-որ չափով միայն ռուսների, և միայն ունենան այս ներսի տականքների վրա իրենց ատամ։ Եվ ինչպես ասալայի ժամանակ
Չի կարկն այնպես էլ հայերի մի մասին գումար կտան, կգան սրանց կոչնչացնեն, հայերի սիրտը կհովանա, բայց հայերը արդեն կլինեն գնչուներ եւ ռեզերվատներ։ Իսկ ռեզերվատը դա աշխարի ամենավատթարագույն իրավիճակ։ Ավելի լավ է ազգովի գնդակահարվել վերանալ, քան ապրել ռեզերվատներում։ Այդ մասին կարող են պատմել նաև ամերիկյան հայերը, որոնց մեծ մասը գումար չունենալով ռեզերվատներում է ապրել, մի մասը մահացան, մի մասը գոյատևեցին, քանի որ նրանք հայ էին։ Իսկ շնորհիվ Հրիմյան հայրիկի, իսկ շնորհիվ Գարեգին Նժդեհի և տասնյակ հայերի, որոնք նրանց ներշնչում և օգնում էին, և միևնույն ժամանակ Սովետական Միության ժամանակ Հայաստանը նաև Գերմանիայի նկատմամբ տանելով այդ հաղթանակը հայերի մտածելակերպը և նաև նրանց ամաչկոտությունը անցավ։ Բայց այսօր Հայաստանը, թե հայերը աշխարհում գտնվում են նույնպես նույն իրավիճակում, և մեր հայերիս միակ փրկությունը, ինչպես ասել եմ, խելացի հայերը պետք է հասկանան, որ նիկոլիզմը դա ոչնչացումն է Հայաստանի։ Երբ որ ես 18 թվականին արդեն Նիկոլի նստելու ժամանակ ասացի, որ Նիկոլը ես ամենը պետք է ավելի խայտառակ ձևով անի, քան ես իրեք տականքները, ոչ ոք էլ չհասկացա, որ ես Նիկոլին բերել են նրա համար, որպեսի Նիկոլը իրոք ստեղծի քաոս, իրոք ստեղծի անորոշության, որ մարդիկ ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգեպես, հոգեկան հիվաններ դառնան, ոչնչանան։ Նիկոլը դա ոչ թե ինքը հիմար է, Նիկոլը իրեն պահում է տարբեր ձևերով, և Նիկոլին 97 թվականից 20 մինչև 18 թիվը 21 տարի Նիկոլին պատրաստել է, ոչ մեկը այդքան, ոչ մի ինստիտուտ, ակադեմիայում չի սովորել, որքան Նիկոլը սրանց, սրա ակադեմիայում, տականքաբանական ակադեմիայում, և Նիկոլի կատարածը աշխարհում ոչ ոք չի կատարել և չի էլ կատարի, սա միակ բացարձակ դեպքն է, երբ որ ներսից, ունենալով նաև հայկական արմատներ ինչ-որ չափով, ոչնչացնես այն երկիրը, որոնք քեզ հավատացել են։ Եվ սրանք ճակատագիրը որոշելու են սրանք, սա է որոշելու դրանք ճակատագիրը, և իր մանկլավիկների միջոցով, ինչպես ասացի, հայերն են սատկացնելու սրանք։ Եվ երբ որ հայերի մի մասը սպասում է, որ Ուկրաինան հաղթանակ տանի Ռուսաստանը, ոչ անգլիացիներին հարկավոր չէ ոչ Ռուսաստանը հաղթի, ոչ Ուկրաինան հաղթի, միգուցե նաև նրանց վիգտնի լինի անգլիացիներին Ռուսաստանը հաղթի, քանի որ սա էլ է ոչնչացված, սա էլ է ոչնչացված, խելացի ուկրաինացիների մի մասն էլ փախել է այստեղից, մնացել է ուկրաինական աղբը և ոչնչացված այդ երկիրը։ Եվ դրա փոխարեն մենք հայերս կրելու ենք ամենադաժան պատիժը 21-րդ դարում ոչնչացող պետություններից մեկն ենք լինելու, և միայն ոչ միայն ոչնչացող պետություն, այլև ազգ, որը այլևս ոչ մի տեղ, ոչ մի ձևի, ոչ պատմություն կունենա։ Իսկ եթե մարդը կամ ազգը պատմություն չունի, այդ ազգը վերանում է և միաձուլվում է այլ տեսակների, և այդպիսով արարիչ ազգը դառնում է աշխարհի ամենահիմար և ամենաողորմելի ազգերից մեկը։ Այսքանը, և կտեսնենք, որ այս ամենը նույնպես կատարվի և նշանակություն չունի սրանցից, որին է կընտրում այս ձեր հարցի պատասխանը նույնպես։ Եվ նաև այն հարցը, թե ինչ են ստեղծել այն հայերը, որոնք հեռացան, նորից եմ կրկնում, ամեն ինչ շատ գեղեցիկ, նորմալ ստեղծված է այդ սարքը,
որը ամենաբարձր արագությունն ունի և ռուսական, և ամերիկյան, և այլ երկրների թռչող սարքերից, և ավելի մոնոտոն և ավելի կատարելագործված է, քան բոլորին է, և ավելի հասարակ մեխանիզմով է աշխատում, քան բոլորին։ Միայն նրա կոմպյուտերային սիստեմը չունի այնպիսի պրոցեսոր, որպեսզի այդ արագությունների տակ նա կարողանա կարգավորել։ Եվ Բրազիլիայում արդեն 2 տարուց ավելի աշխատում են նրա վրա, բայց այդպես էլ համապատասխանությունը, քանի որ շատ բարձր արագությունները և օրինակի համար հարկավոր է մի քանի մետրի վրա, կիլոմետրի արագություն, վայրկյանում արագության դեպքում, որպեսզի 5, 10, 20, 100 մետր այդ տարբերությամբ նա կարողանա վայրէջք կատարել կամ հարված, դա արդեն բարդ է, և եթե իրեն, հենց իրենով կատարվի հարվածը, ապա կարող են նաև իրեն մասերը գտնելով գտնել գյուտի գաղտնիքը, դրա համար այդ մասը նույնպես մնում է այդպես, և տեսնենք, թե նորագույն ինչ պրոցեսորներ կլինեն, Հայաստանը վերանա, թե չվերանա, այդ սարքը կարող է հուսարձապ ստեղծել աշխարում, եթե սպասենք և մի գուցե մեզ էլ պահ վիճակվի, տեսնել այդ պահը, եվ որ պրոցեսորը կլինի այնպիսին, որպիսի կարողանա նրա այդ համարժեք աշխատել։ Այսքանը և ամենակարևոր հարցը, որպիսի հատկապես Ամերիկայի հայերը հասկանան և հայերը ընդհանրապես հասկանան, որ Ամերիկայում չկան հայեր, որոնք անկախ են։ Երբ որ սրանք նստեցին, հատկապես սրա ժամանակ Սաուբանում, և Ամերիկայում ներդրվեց դրա տղան և այլն բանում, և Ամերիկայում, և Ֆրանսիայում, և Ռուսաստանում բոլոր հարուսները և խարոշիր տղեք իրենց ասած գործանողները սրանց մանկլավիկներն են, այդ Աբրահամյան, Աբրահամյան և այլը և այլը։ Եվ փրկության միակ ձևը ասացի որն է, հարուստայ ազգասեր տղաներ և տականքների ոչնչաց, այլ ճանապարհ դուք չունեք։ Իսկ ընտրություններից հետո, երբ որ տեսնեք, վերջին հարցին եմ պատասխանում, ընտրություններից հետո, երբ որ տեսնեք, որ արդեն Ամերիկան և Ռուսաստանը երես են թեքել և Ադրբեջանը լեկտիաբար մոտենում է ավելի բոլոր կողմերից, ապա հեռացեք այդ արդեն քանդվող երկրից, քանի որ ոչինչ էլ չեք կարող դուք կատարել, եթե ներսից արդեն հանձնում են երկիրը, եթե դուք քնած եք, բանալին տալիս են և մտնում են ձեր տուն, ապա դուք ոչինչ չեք կարող անել, և այս լկտին ներսից ամբողջը հանձնում է, և մինչ օրս 6 տարի նա կենդանի է, այսինքն Հայաստանում մարդ չկա։